Afsar zgast vaskov marsh azat thognel. Es tran ruchkenov apokets. Chka apatsuits, chka megadrank. Inchi zer nman zgtnerin en konserva sarkel. Դուքավատում եք այլենի գոյության։ Լրիվ մանկապարտեզա։ Ոնց որ քեզ լավ չես սպանում, հա՞։ Գլուխդ ուտել։ Գլուխդ մռանալ եմ դու։ Դու մրցավարես թե կաչաղակ։ Իսկ բնական է դա պարոյական։ Եվ ինչ է առաջարկում մեզ Լյուդվիկ անունով խոհարարը։ Եղնիկի խամուրմա։ Դեպի ճամբար 2 շաբաթ օրը Armenia Premium-ի եթերում։